Ում եք ուզում տեսնել վարչապետի պաշտոնում։ Իհարկե, Քոչարյան Ռոբերտին։ Ինչու՞։ Վարչապետի էլ չէ, նույնիսկ նախագահի։ Էս սիստեմը իմ դուրը չի գալիս։ Ինչու՞։ Ինքը Երկիրը դառնալ իր կյանքով ապացուցել է, իր աշխատանքով ապացուցել է, որ ինքը ճիշտ ուղով է այցում։ Ինչպիսին էր նրա կառավարման տարիները, ինչպիսի Հայաստան ունեինք, ինչպիսի Արցախ Մենք ունեինք։ Լևոն Պետրոսյանի ավերակ սարքած երկիրը ինքը հանեց ոտի, զարգացման ճանապարհով առաջ տարավ։ Հիմա Բավարար։ եթե Քոչարյանը գա իշխանության, ինչ կփոխվի ձեր կյանքում։ Ինքը կփոխի, մենք էլ կտենանք։ Այ ասա, որ հանկարծ չգա, ինչ է կփոխվի։ Այ էդի դժվար է ասել է։ Ինչ կփոխվի, եթե Այ էդի չեմ ասի։ Արի չասեմ էլի, այդքան պետք չի։ Ես ասելու շատ բան կա, կարող է հանկարծ ասեմ, պետք չի էլի։ Ընդդիմությունը ասում է, որ գործող իշխանությունը եթե վերընտրվի, գուցե Հայաստանն էլ կորցնենք, մասնավորապես Սյունիքի մարզը։ Համաձայն եք։ Հա, հա, հա։ Տրամաբանությունը բերում է դրան։ Մարդը եթե ընդունակ է երկրի մի մասը տալու, կարող ընդունակ լինի մյուս մասն էլ, ամբողջ երկիրն էլ։ Փորձը, կյանքը ցույց է տվել, որ ինքը այդ ընդունակություններն ունի։ Իսկ եթե իմ սրտով չի։ Ես ուզում եմ Հայաստան աշխարհը։ Մերժին Թուրքին, ընտրիր Հայաստանը։